Zeyde bat hastadırım kenarık ins. İns hamar anas kanalı. Yıs kadrastın çankatsatı hiç bana diyor. Marta apran ki vacharım. Asmes apran ki zinkstan mı yekamu duyan asmes çuştur siyelise apran ki kez vurderiz. Asma duyun harç çıtasını bana. Դուք ո՞նց եք գտնում ձեր տրամաբանության որոշակի ցանկացած ձևավորման ընթացքում, որտես բանը ճիշտ է ասում։ Իսկ բոլոր խոշորները տալիս են խոշորների ծողած անընդհատ ոնց որ իրենց է օրը։ Խոշորը փաստաթուղթ ունի։ Թողին գազեով չի տալիս։ Թողին գներեք։ Ես անում եմ այն, ինչ իսկ թույլատրված է օրենքով, չէ՞։ Ինչ իսկ ցանկացած թույլատրված չունի օրենքով, եթե որևէ մեկ իմ հանդեպ ոչ օրինաչափ գործողություն կատարեց, ես դիմում եմ համապատասխան մարմիններին։ Պետական բյուջեն աշխատավարձը տալիս ներքին գործերի նախարարությունը, պետ անվտանգությունը, հարկային տեղչությանը, ճիշտ է։ Եվ նրան ասում եմ, եթե ինքը կատարում է ոչ իրավաչափ գործողություններ, խնդրում եմ կիրառի համապատասխան միջոցառում։ Սահմանափակի, դուրս, դուգան։ Հարկային ասում եմ, եթե դու փաստաթուղթ չտրամադրեցիր նրա ուզրով, կա երրորդ հանձից ստացած տեղեկատվություն։ Կա երբ որ մարդկանց ասում ես, որ դիտես կա, ես խնդրում եմ դուր այն տեղեկատվությունը, եթե դու հանգած է տեղեկատվությունը տալիս ես, որը որ քեզ փաստաթուղթ չի տալիս, հարկային պարտավորությունները անդրադառնում են զիջում են։ Հիմա դուք ասում եք, թող ինքը չասի, ինքը ճշտով շարժվի։ Հարկային տաշտով գողական գնա, կներեք։ Ձեր ասածը սա է։ Խոշորները չեն գնում գողական։ Գողական գնում այն է, որ ինքը ասում է, ես ճունից եմ առը փաստաթուղթ չի տալիս ես փաստաթուղթ։ Թող ասի, ես առել եմ այս կներեք կոստյումը, առել եմ այս փողկապը, այսինչ ան այսինչից։ Ինքը ասում է, չեմ ասին դրան, բայց թող ինձ հարկից ազատ է։ Դուք փոխանակ հակառակը պաշտպանեք, շատ զարմանում եմ, դուք ինչի համար ես նման թող խոշորը տա։ Ումից տա, որ խոշորի անում է տա։ Հայաստանի Հանրապետության 5000 խոշոր հարկատուն ապահովում են Հայաստանի Հանրապետության 93 միջի 93%-ը։ Իսկ 58000 տնտեսվարող, մոտ 60000 տնտեսվարող ապահովում ընդհանրը գումարած հարկային ընդհանուր եկամուտների 1.5%-ը։ Այսինքն ձեր հարցադրումը ընդհանրապես ինքից է։ Ինձ թվում է, որ կառավարության որդեգրված քաղաքականությունը բյուջեն դերնպատակ չի։ Կառավարության որդեգրված քաղաքականությունը շատ ավելի շատ Հայաստանի Հանրապետության քաղաքացու բարօրության խնդիրն է։ Դրա համար ես նորմիկ չարաշուր դուք շատ եք լսում եք, ես դրա համար ասում տրամաբանական կապը կյանքում չէ չկտրել։ Որտեղ շատ դեպքերում երբ որ ինքը 3.5%-ից իջել է 1%, նույն շրջան արդյունքի մասին չէ մենք սկսեցինք խոսել։ Իրան նպատակը 20 միլիարդ հավաքելը չէր։ Իրան նպատակը ասում էր, որ այս մարդիկ իրանց գլուխը պահեն, կարողանան պահել։ Եվ ինձ համար շատ ավելի կարևոր, որ այս մարդը իր գլուխը պահի, կարողանա իր ընտանիքում ստեղ մնա, ինքը նորից արդարություն կազմակերպի, քանզի իրանից քերելով տան։ Սա ապ։ Դրա համար երբ որ հիմա այս մյուս փաթեթներ գգա, դա կարող է ինքը հետ բերի նաև 15-ից 20 միլիարդ չի տա։ Փաթեթի մասին։ Ուզում նորմիկ շարժ ես խոսում եմ, ասում եմ, նոր մեծ հարկային փաթեթ է ինքը գալիս, որ լուրջ արտոնություններ են տալիս, սահմանապահ ամբողջ տարածք ազատում են հարկերից։ Հիմա, եթե որպեսզի այդ բյուջեն կատարելու խնդիր ունենանք, ասենք ինչ են ազատում համանապատ տարածքներ հարկերից։ Եկեք հավաքենք, որտեղ է հավաքած գումարը բյուջե պետք է գնա, բայց ինքը ասում է ձեր կատարելու որ այն մարդիկը թե փող չտա մնան այդտեղ։ Արժիք ստեղծե։ Ամբողջ համանային տարածքը, որը որ մենք գտնենք պետական օրգանը, ասում են բոլոր տեսակի հարկերից ուզում են ազատել։ Այսինքն խնդիրը նորից եմ կրկնում, խնդրի հարցադրումը պետք է փոխես։ Բյուջեն դա պարզապես գործիք է քո պարտադիր լիազորությունները պետության պարտադիր լիազորությունների կատարման համար, բանակի պահպանման համար։ Այսինքն մենք ունենք ծախսումների պարտադիր նոր, որ պետք է մենք պարտադիր կատարենք, բայց չի կարելի բյուջեն կատարելու համար ամբողջ տնտեսություն մորթել կնել։